Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Սու 25 մարտական ինքնաթիռը հայտնաբերվել է Անի վարչական տարածքում գտնվող Բարձրաշեն գյուղական բնակավայրի մոտ։ Օդաչուների փոխգնդապետ Արմեն Բաբայանի եւ մայոր Մովսես Մանուկյանի դիերը մասնատված վիճակում հայտնաբերվել են ավիավթարի տարածքում։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 4-ին ժամը 10:20-ի սահմաններում կորել էր կապը ամենօրյա մարտական պատրաստվածության պլանով ուսումնամարզական թռիչք իրականացնող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Սու 25 մարտական ինքնաթիռի հետ։ Այն երթուղի էր դուրս եկել ժամը 10:06-ին Գյումրու օդանավակայանից մոտ 3 ժամ կատարած որոնողաբնակարարական աշխատանքներից հետո ինքնաթիռը հայտնաբերվել էր։ Որոնողական աշխատանքներին մասնակցել էին նաև Անիի և Արթիկի տարածաշրջանի գյուղերը։ Դեպքի արթիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 378-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով։ Ձեռնարկվում են անհետաձգելի քնչական դատավարական բոլոր անհրաժեշտ միջոցառումները վթարի պատճառները պարզելու ուղղությամբ դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է Սև Արկղը։ Մեր Անիից սկսած Անի կայարանից մինչև Լանջիկ, Ցիտանկով, Մարալիգ, այսինքն 17 գյուղեր, պլյուս նաև մեր Բարձրաշեն համայնքը, Ծորաշենը, որոնք բնակատեղի են իրենցով, եւ ամեն դեպքում կասկածները հիմնականում Բարձրադիր գոտու վրա էր, քանի որ տեղեկությունները պետք էր գրանցվել բարձր այդ հատվածների վրա։ Չնայած մի ժամանակ տեղեկություն ստացվեց, որ Փանիկի հատվածում է, եւ այնտեղ նաեւ հնարավորություն եղավ արագ ճշգրտել, որ այդ հատվածում չէր, կասկածները հիմնականում Բարձրադիր գոտում էր, եւ ասեմ, որ երկրաշարժի ժամանակ, երբ տարբեր երկրներից ինքնաթիռներ օգնության էին եկել, խմբեր, որպեսզի օգնեին մեր հայ ազգին, այդ հատվածներում մենք ունեցել ենք եւս 2 ավիաաղետներ, որի պատճառով բնականը էլի մարդկային կորուստներ են եղել, մեկը Քարաբերդ գյուղի հատվածում, որը դուք եւս առիթ եք ունեցել նկարահանումներ, եւ մեր Շիշտապա կոչվող սարի հատվածում, այսինքն տեղյալ տարածքներում մի փոքր ավելի լեռնային է եւ ռելիեֆը անընդհատ փոփոխական է։ Ազգային ժողովում հերթական նիստն այդպես էլ չկայացավ, քվորում չապահովվեց։ Քվորում ապահովելու համար անհրաժեշտ էր 53 պատգամավորի գրանցում, սակայն գրանցվել էր 26-ը։ Նշենք, որ ազգային ժողովի օրակարգում ներառված էր ազգային ժողովի պատգամավոր Արամ Խաչիկի Հարությունյանին ազատությունից զրկելուն, համաձայնություն տալու վերաբերյալ եւ նրա նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու վերաբերյալ հարցը։ Հիշեցնենք, որ Արամ Հարությունյանին վերագրվում է պետական ծառայության եւ տնտեսական գործունեության դեմ ուղված առանձնապես ծանր հանցանքների կատարում։ Դատախազությունից հայտնում են, որ քրեական գործով ձերկբերված ապացույցների համակցությունը բավարար հիմք է տալիս ազգային ժողովի պատգամավոր Արամ Հարությունյանին սույն գործով ներգրավելու որպես մեղադրյալ եւ մեղադրանք առաջադրելու առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու համար։ Քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով եւ հանցավոր ճանապարհով ստացված եկամուտների օրինականացման համար։ 190-րդ հոդվածի 3-րդ մասի 1-ին կետով։ Արամ Հարությունյանը մեղադրվում էր հանքի շահագործման լիցենզիա տրամադրելու համար $14 միլիոն կաշառք ստանալու համար։ Վերաքննիչ դատարանում այսօր շարունակվում է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի հարցի քննությունը։ Այսօր պաշտպանական կողմը պետք է ներկայացնի միջնորդությունները։ Մինչ նիստի մեկնարկը լրագրողների հետ ճեպազրույցում Քոչարյանի պաշտպանական խմբի անդամ Արամ Օրբելյանը հայտարարել է, որ միջնորդություն են ներկայացրել վերաքննիչ դատարան քրեական օրենսգրքի 300 և 301 հոդվածների սահմանադրությանը համապատասխանելու հարցով։ Դերևս 3 վայելույթների հետ կապված պատասխան իրավունքները, ռեպլիկները, որից հետո 2 միջնորդություն կա, որոնք արդեն ներկայացված են եղել վճռաբեկ դատարան, եւ վճռաբեկ դատարանը գտել է, որ դրանք կարող են քնվել վերակնիչ դատարանում։ Մեկը վերաբերվում է կիրառելի նյութական իրավունքի, այսինքն 300 եւ 300.1 հոդվածների համապատասխանությանը սահմանադրությանը։ Դետալները կարող եմ ընդմիջման ժամանակ ավելի մանրամասն ասել, մյուսը ընդհանրակարգային որոշակի դրույթների համապատասխանությունը սահմանադրությանը։ Ինձ կներեք, ես պետք է մտնեմ դատարանին։ Այս հասկանալ, որ նաև ՍԴ դիմելու միջնորդություն։ Ինքը դիմում ենք դատարանին, բայց գտնելով, որ այն իրավական նորմերը, որը կիրառվում են սույն գործի շրջանակներում, հակասում են սահմանադրությանը մեր կարծիքով, եւ խնդրում ենք դիմել ՍԴ պարզելու համար։ Կամ եթե դատարանը կգտնի, որ հակասում են, թող ինքը համոզված կլինի, որ հակասում են, թող չկիրառի։ Շատ լավ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել է կաշառք տալու պատրվակով առանձնապես խոշոր չափերի խարդախության դեպք։
Մասնավորապես պարզվել է, որ հայոց արձիվներ միասնական Հայաստան կուսակցության փոխնախագահ Հայ Նյուզ.am լրատվական կայքի պատասխանատու Մհեր Եղիազարյանը խաբեությամբ ուրիշի գույքի հափշտակություն կատարելու դիտավորությամբ 2014 թվականի փետրվարից մինչև 2018 թվականի հոկտեմբերն ընկած ժամանակահատվածում անձամբ կամ միջնորդների միջոցով չարաշահելով Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիների, այդ թվում առանձին զինծառայողների վստահությունը ծառայության կամ աշխատանքի տեղավորելու ծառայողական առաջխաղ կամ այլ տարաբնույթ հարցեր լուծելու համար կաշարք տալու պատրվակով նրանցից պահանջել, ստացել և առանց որևէ գործողություն կատարելու խարդախությամբ հափշտակել է 180 000 դրամից մինչև առանձնապես խոշոր չափերի հասնող 10 000 ԱՄՆ դոլարին համարժեք 4 775 000 դրամ։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով եւ 34.312-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով։ Մհեր Եղիազարյանը ձերբակալվել է, կատարվում է նախաքննություն։ Գյումրու համայնքապետարանի եւ արդաբարեգործական հիմնադրամի նախաձեռնությամբ եւ ֆինանսավորմամբ սոցիալական բնակարանների շինարարության երկրորդ փուլն ավարտված է։ Գյումրու համայնքապետարանում հերթական վիճակահանությունն է 7 ընտանիքն արդեն հայտնի են նրանք դեռ նախորդ տարի վիճակահանությանը մասնակցած, բայց բնակարաններ չստացած գյումրեցիներն են։ Հիմա այս վարժները մենք, այսպես ասած, կլիցքավորենք եւ թեմբուկի մեջ կտանենք։ Հլա այսպետ կանը դեմ է։ Կասնեք։ Ես տարլից տեմուգի մեջ։ Կանդրում եմ շահարուներից մեկը մոտեցեք, որ տեմուգը պետատեսնեմուս դուրս դեր վերքով պետատեսնեք։ Կենքան արդարել, որ արդակազմակերպությունը նաև համաձայնվեց, որ այն շահարունները, որոնք անցած տարի դուրս մնացին, նորից ընդգրկվեն և առանց ուրեմն արդարել ստանալ նաև իրենց սոցիալական բնակարանները։ Որ ցույց տվեց, որ հրաշալի ստացած ծրագիր է սա, հրաշալի, առաջանկամինը հրաշալի ստացվեց և կատարված աշխատանքը համատեղ քաղաքապետարանից ստացված բնակարանների որակը աննախադեպ ստացվեց, ինչը շատ-շատ մեծ ոգևորություն առաջացրեց մեր բոլոր ընտանիքի մոտ։ 8-1 սենյականոց բնակարանի վիճակահանություն է կատարվում նրանցից, 5-ը արդաբարեգործական կազմակերպության կողմից կառուցվածներն են, իսկ 3-ը Գյումրու համայնքային բյուջեի միջոցներով են գնվել։ Մարդիկ սրանք շատ են սպասում, 30 տարի, դոկտոր դու ինքը բանա, ու ձերը, Մուշ 2 թաղամաս 4 դրոբ 31-59 բնակարան։ Կարևոր քայլ է, որ կատարվում է այսօր, որ մենք կարողանանք իրոք մի օր տեսնենք, որ բնակեցված տնակներ չունեն։ Հիմա ունենք 2856 տնակ, տնակների հետ կապված ասեմ, որ 450 տնակում բնակվող չկա։ 55 միլիոն դրամ է Գյումրու համայնքային բյուջեից տրամադրվել 9 անոթևանի բնակարանով ապահովելու համար։ Դրանցից 4-ը 3 սենյականոց է, որոնցից 1-ը հատկացվեց Արցախից Գյումրի տեղափոխված, իսկ մյուսը Սիրիայից Հայաստան եկած ընտանիքների համար։ Վետրով մեկ շենք, բնակարան 15-րդ։ Շնորհավորում եմ, պարոն Վայելի։ 2 բնակարան էլ 2 սենյականոց տրամադրվեց կրկին վիճակահանությամբ։ Արդյունքում մի քանի ընտանիք տուն գնաց կրկին դատարկաձեռն։ Համայնքի ղեկավարն էլ խոստացավ նրանց ներառել այլ ծրագրերում։ Բանալիների հանձնումը կլինի դեկտեմբերի 6-ին Գյումրու դրամատիկական թատրոնում։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։ Գյումրիում նշվել է կամավորների միջազգային օրը։ Կամավորության հնարավորություններ միջոցառման ընթացքում անցեկացվել կամավորության հնարավորությունների տոնավաճառ տեղական և միջազգային կազմակերպությունների մասնակցությամբ։ Տեղի են ունեցել քննարկումներ, կայացել է փորձի փոխանակում։ Կամավորության մշակույթի ու կամավորական աշխատանքի զարգացումը Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության համար առաջնային հարցերից է։ Դեկտեմբերի 5-ին կկայանա կամավորության հեռանկարները Հայաստանում ֆորումը։ Կամավորությունը ինքը
չվճարվող, բայց էլի որակյալ կարևոր աշխատանք է։ Եվ Գյումրիում շատ թեկիչ ակտիվ սկսել է վերջին 30 տարիների ընթացքում։ Իհարկե դրանից առաջ եկար, ասենք առաջին հանրապետության տարիներին նույնիսկ կամավորական աշխատանքներ էր տարվում Ալեքսանդրոպոլում, Գյումրիում, բայց վերջին տարիներին, հատկապես 80-ականների հետ երկրաշարժան աջակցության շրջանակում նոր սկսեց ձևավորվել այսօրվա կամավորական շարժումը Գյումրիում, նաև Հայաստանում։ Կամավորությունը մարդուն ինքնաիրացվելու հնարավորություն է տալիս։ Ամեն անգամ, երբ դու մտնում ես ինչ-որ կազմակերպություն, հնարավոր չէ, որ այնտեղից ինչ-որ բան չսովորես։ Երբ որ մտնում ես ու սկսում ես աշխատել, այդ ընթացքում հմտանում ես, անընդհատ գիտելիքներ ես ձեռք բերում, փորձում ես քո տեսական ստացած գիտելիքները նաև պրակտիկ օգտագործել։ Հայաստանի Հանրապետության երկների շարքին է դասվում, որ օրենք չունենք կամավորության մասին, ինչը առկա է օրինակ տարբեր եվրոպական զարգացած երկրներում, անկամ ասենք Մոլդովայում առկա է կամավորության մասին օրենք։ Եվ երբ որ հյուրընկալում ենք հատկապես արտերկրից կամավորների, որոշակի խնդիրներ են առաջանում, մասնավորապես ֆինանսական տիրույթում, երբ որ վճարներ պետք է կատարվեն, բայց դա կամավորական աշխատանք է, չես կարող ծառայությունների մատուցման պայմանագիրը կնքել վերջինիս հետ և չես կարող հարգել, իսկ միջազգային կառույցները, որոնք աջակցում և ֆինանսավորում են այդ ծրագրերը, չեն թույլատրում հարկեր վճարել, քանի որ իրենց երկրներում ևս կամավորական աշխատանքի համար փոխհատուցումներ այդ ծախսերը ամբողջապես ազատված են հարկերից։ Այսօրվա մեր միջոցառումները երկրորդ նաև նվիրված են դրան, փորձելու ենք հասկանանք այն հեռանկարները և խոչընդոտները, որ առկա են Հայաստանում կամավորական մշակույթի տարածման հարցում։ Նոր կյանք, նորի արարում և առաջ գնալու կամքի դրսևորում։ Գյումրու Սերգեյ Մերկուրովի անվան նկարչական դպրոցում կայացել է ցուցահանդես նվիրված երկրաշարժի 30-րդ տարելիցին։ Այն կրում էր Զարթոնք խորագիրը։ Ցուցահանդեսին ներկայացվել են դպրոցի սաների ձեռքի աշխատանքները, խմբակային և անհատական կտավներ, քանդակներ, գոբելեններ։ Սաներն իրենք երկրաշարժի ականատեսը չեն եղել, սակայն իրենց ստեղծագործություններում ներկայացրել են լավատեսություն և կորստի ցավից զատ նաև ապրելու և կյանքի նոր էջ բացելու կամք։ Ցուցահանդեսը շարունակվի մինչև դեկտեմբերի 13-ը։ Պիտի անպայման մեր իշխանությունները, կառավարությունը անպայման ավելի ուշադիր լինի մեր քաղաքի նկատմամբ, ավելի ուշադիր, եւ այդ ապակենտրոնացում քաղաքականությունը, որ 14 նախարար են փոխել, այդ նախարարների բոլոր ծրագրերի առաջին կետը եղել է ապակենտրոնացում հարցը, որ Երևանից դուրս կա, Երևանից դուրս կա, եւ հետո ուշադրությունը դարձվի նաեւ այսպիսի հնագույն քաղաքների վրա, որոնք ոչ միայն քաղաքն է հնագույն այդ մարդիկ, այլ նաեւ արվեստագետները, որոնք այնքան հետաքրքիր են, որոնց պիտի տանել աշխարհին ցույց տալ, բայց ցավոք սրտի մենք բնատնտեսություն ենք, մենք մեզ ծափ ենք տալիս, մենք Եվում մենք ուտում ենք, առաջում դեր քաղաք այդպես լավ ձևով չի պրոպագանդվում, ես դա եմ ուզում, որ արժեքը գիտենան մեր քաղաքի։ Իհարկե, մենք շատ կարևոր պետք է համարենք, որ մենք անպայման մեծ պատկերասրահ ունենանք, չգիտեմ, տարբեր տեսակի նաև արվեստի հետ կապված անեն ամեն ինչ, փորձում ենք անել։ Հիմա մենք դավցերակին ունենք, մուշ երկու թաղամասում ոչ մի բան չունենք։ Ես մեր ծրագիր եմ մշակում, որ այնտեղ արվեստի կենտրոն բացենք, ինչի՞ չէ, ցեզիկից, որտեղ այնտեղ տաղանդավոր երեխաներ են հավաքված, որոնք հիմա հրապարակեն սարքում, հլի չենք սարքի, արդեն ուրախացել։ Շղթայական խոշոր վթար Երևանում Մոնթե Մելքոնյան փողոցում բախվել են Նիվան, Օփելը եւ երկու Նիսան։ Վթարի հետևանքով 5 հոգի մարմնական վնասվածքներով հոսպիտալացվել են։ Նախնական տեղեկություններով վթարի մեղավորը եղել է Նիվայի վարորդը, ով դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի եւ բախվել նշված մեքենաներին։ Այդ որտեղ որ պարկելու է։ Նախորդին հիվանդանոցում մահացել է նոյեմբերի 27-ին Վանաձորում վրաերթի ենթարկված 17-ամյա Տիգրան Հակոբյանը, որը ծայրահեղ ծանր վիճակում հոսպիտալացվել էր։ Հիշեցնեմ, տղային վրաերթի էր ենթարկել 26-ամյա Էրիկ Գալստյանը Մերսեդեսով։
Միջազգային լրահոսից Անկարայի բիզնես կենտրոններից մեկում պայթյուն է որոտացել, տուժել է 7 մարդ։ Ըստ նախնական տվյալների, պայթյունի պատճառը գազի արտահոսքն է։ Պայթյունը տեղի է ունեցել կենտրոնի բազմահարկ շենքի առաջին հարկում։ Իրավապահները շտապ տարհանել են մոտակայքում գտնվող քաղաքացիներին, տուժել են նաև պայթյունի պահին փողոցով անցնող մարդիկ։ Մեքսիկայի Կուլիկան նահանգում ինքնաթիռը կորցրել է կառավարումը և ընկել բնակելի տան վրա, 4 մարդ զոհվել է ևս 2-ը տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել, վթարի մանրամասները պարզվում են։ ¿Hay heridos? ¿Otros? ¿Hasta ahí? Están adentro todavía, no sé si los acordaron o están adentro. ¿Y como quieras fue? Todo, 10 minutos, 15 minutos. Առնվազն 9 ցուցարար է վիրավորվել Գազայի սահմանին իսրայելա-պաղեստինյան բախումների հետևանքով։ Իսրայելական զինուժը կրակ է բացել արցունքաբեր գազ կիրառել, իսկ պաղեստինցիները անվադողեր են այրել։ Փարիզում բողոքի ակցիայի են դուրս եկել շտապօգնության աշխատողները, նրանք մեքենաներով արգելափակել են դեպի ազգային ժողովի շենք տանող բոլոր ճանապարհները։ Քաղաքի կենտրոնում ցույցի ժամանակ մոտ 100 շտապօգնության մեքենա է եղել։ Բողոքի ակցիաների պատճառը ոլորտում սպասվող փոփոխություններն են։ Ըստ դրանց հիվանդանոցները պետք է այսուհետև մրցույթ անցկացնեն և ընտրեն մասնագիտացված փոխադրողի ու հրաժարվեն ներկայիս մեքենաներից ու շտապօգնությունից։ Դոնալդ Թրամփն այցելել է Կապիտոլիում իր հարգանքի տուրքը մատուցելու Միացյալ Նահանգների 41-րդ նախագահ Ջորջ Բուշ ավագին, որի դագաղը դրված է շենքում։ Թրամփը ժամանել է կնոջ Մելանիա Թրամփի ուղեկցությամբ։ Նա 2 րոպե լուռ կանգնել է դագաղի առջև։ Ամերիկյան հեռուստաալիքներն ուղիղ եթերով հեռարձակել են այցը։ Ավելի վաղ ճառով էր հանդես եկել ԱՄՆ փոխնախագահ Մայք Փենսը, ինչպես նաև կոնգրեսի անդամներ։ Թրամփը, չնայած հոգեհանգստի արարողությանը հրավիրված լինելուն, ճառ արտասանել։ Ֆրանս ֆուտբոլ պարբերականի ոսկե գնդակ մրցանակն առաջին անգամ ստացել է խորվատ ֆուտբոլիստ։ 2018 թվականի աշխարհի լավագույն խաղացող ճանաչվեց աշխարհի փոխ-չեմպիոն, Խորվաթիայի հավաքականի և Չեմպիոնների լիգայի գավաթակիր Մադրիդի Ռեալի կիսապաշտպան Լուկա Մոդրիչը։ 12 տարում առաջին անգամ Բարսելոնայի արգենտինացի հարձակվող Լիոնել Մեսին չեր ընդգրկվել ոսկե գնդակի լավագույն եռյակում։ Այս անգամ նա գրավել է 5-րդ տեղը։ Մեսին չէր ժամանել Փարիզ մրցանակաբաշխության, որն անտեսել էին նաև Յուվենտուսի պորտուգալացի հարձակվող Կրիստիանո Ռոնալդուն և Ռեալի իսպանացի պաշտպան Սերխիո Ռամոսը։ Այդ տարիներին Սպիտակ տանն աշխատող Արամ Բախշյանը հիշում է Բուշի հատուկ եռանդը, երկրաշարժից տուժած Հայաստանին մարդասիրական օգնություն ուղարկելու հարցում։ Նախագահ Բուշը դրական առումով ագրեսիվորեն առաջ էր մղում Հայաստանին երկրաշարժից հետո լայնածավալ ամերիկյան աջակցություն ցուցաբերելու գաղափարը, դա հսկայական պատմական գործ էր։
Հայաստանին ամերիկյան օգնություն ցուցաբերելու խնդիրը բարթանում էր նաև այն պատճառով, որ Հայաստանը 1988-ին խորհրդային միության կազմում էր եւ Մոսկվայում բոլորին չէր դուր գալիս ամերիկյան ուղիղ օգնությունը միության անդամներից մեկին։ Հենց այդ խնդրի կարգավորմանն էր ուղված այն տարիներին ԱՄՆ-ի փոխնախագահ Ջորջ Բուշ ավակի ջանքերը, որոնց արդյունքում Միացյալ Նահանգները կարողացավ անխափան օգնություն հասցնել ամենասեղմ ժամկետներում, երբ այն առավել անհրաժեշտ էր։ I think Bush will be remembered. Կարծում եմ այդ գործի համար Բուշին կհիշեն Հայաստանը, ինչպես հիշում են Ուդրո Վիլսոնին եւ նա իր տեղ կունենա հայերի սրտում։ Նրա աշխատանքային ոչ Նարան Բախշյանը ասպետական է անվանում։ Իր համոզմունքներից հետ չէր կանգնում, սակայն բոլորին, այդ թվում եւ հակառակորդներին հարգանքով էր մոտենում։ Չէր սիրում անտեղի ճնշում գործադրել։ Just as Reagan was the ideal advocate. Ինչպես Ռեգանը խորհրդային միության կազմակերպման լավագույն առաջատարն էր, այնպես էլ Բուշը այդ գործընթացի հնարավորինս սահուն անցկացնելու լավագույն անձնավորությունն էր։ Նա ամեն կերպ փորձում էր մեղմել ռուսների զգացմունքները, թույլ չտալ, որ նրանք վիրավորված զգան իրենց, հիշելով թե ինչ տեղի ունեցավ գերմանացիների հետ առաջին աշխարհամարտից հետո։ Եթե վերջին երկու տասնամյակում Միացյալ Նահանգներում լիներ Ջորջ Բուշ ավակի հատկություններն ունեցող հզոր, բայց նրբանկատ նախագահ, աշխարհը կարող էր այլ կերպ զարգանալ, համոզված է Բախշյանը։ Ռուսաստանի մոտ չէր լինի այս պարանոյան Միացյալ Նահանգների նկատմամբ, որը հավանաբար Պուտինի ագրեսիվ քաղաքականության պատճառներից մեկն է։ Բախշյանի կարծիքով Բուշ ավակին չհաջողվեց հաղթել երկրորդ նախագահական ընտրությունները, քանի որ լինելով պարզապես ազնիվ մարդ, նա ազնիվ էր նաև քաղաքականության մեջ։ Գյումրու օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի սաները տարիներ շարունակ աչքի են ընկել իրենց հաղթանակներով։ Հանրապետության լավագույն մարզական օրրաններից մեկն է։ Թերևս սա է ստիպել նորանշանակ փոխնախարարին Գյումրի կատարած առաջին IT շրջանակներում դինել քոլեջում, ծանոթանալ մարզումային գործընթացին, պայմաններին եւ խնդիրներին։ Գևորգ Լորեցյանը եղավ մարզադահլիճներում, շփվեց մարզիչների ու մարզիկների հետ, մասնավորապես քննարկեցին հայկական բռնցքամարտում ստեղծված իրավիճակը։ Երբան խաղի պաշտոն մասնակցել։ Ո՞վ կարացել։ Որտեղ այդ մյուս ֆեդերացիան, որը իրանք փացել են, անօրինական ապօրինի ֆեդերացիա։ Մենք մի ճիշտ ենք երել, չէ՞։ Հիանշանակ ճիշտ եք։ Տոչերուլիջան, դուք ճիշտ եք երել, ինչ աշխատել եք։ Մենք ոչ թե մենակ Պաշկով Հովանեսն է, այսօր մենք ունենք Հովանեսյան Արթուր, որը մի խաղի մասնակից։ Նույն դալիճ։ Ունենք Սարգսյան Հենրիկ։ Մենք Սարգսյան Հենրիկ ունենք Ուսանողան խաղի աշխարհի ֆինալիստ։ Իրեք մեր 30-40%-ը Հայաստանի Հանրապետության բռնցքամարտի կորիզը հենց այս դալիճում է։ Քոլեջի ուսումնական ու մարզումային գործընթացը փոխնախարարը գնահատեց բավարար։ Միևնույն ժամանակ առանձնացրեց կարևոր խնդիրները, որոնք այսօր առկա են ու լուծման կարիք ունեն։ Իհարկե, գույքային բարելավման կարիք կա, ինչպես եւ բոլոր տեղերում, դա անընդհատ կատարվող process է ու նաեւ շենքային որոշակի բարելավումների կարիք կա։ Այդուամենայնիվ շենքային պայմաններն ու քոլեջի սաների ցույց տված արդյունքները անհամատեղելի են։ Փոխնախարարը համաձայնեց, որ այս մասով ահռելի անելիք կա։ Մենք նայենք եվրոպական ու այլ նաև աշխարհամասերի երկրների ունեցած պայմաններն ու գրանցած արդյունքները ու նաև դրանք պրոյեկտ են Հայաստանի պայմանների արդյունքներ համամասնության վրա, ապա կտեսնենք, որ մեր մոտ ուղղակի կարելի ասել սխրանք է, որ մարզիչները կարողանում են այսպիսի պայմաններում այդքան չեմպիոններ ու մեդալակիրներ պատրաստել։ Փոխնախարարը եղավ նաև նոր մասնաշենքում, որտեղ շինարարական աշխատանքները դեռ ավարտված չեն։ Քոլեջի ողջ անձնակազմը լիահույս է, որ մոտ ապագայում հնարավորություն կունենան մարզումները շարունակել նորակառույց մասնաշենքում, որտեղ ստեղծված կլինեն անհրաժեշտ բոլոր պայմանները, սկսած տարբեր մարզաձևերի մարզադահլիճներից մինչև ընդհանուր ճաշարան, ցանհանգույցներից մինչև հանգստի սենյակներ։ Տնօրեն հետ շրջեցինք նոր կառուցվող մասնաշենքում, հուսով եմ, որ հնարավորինս շուտ այդ մասնաշենքը կհանձնվի շահագործման ու արդեն կարելի ասել հենց այդ շահագործման հանձնվելուց հետո խնդիրների մեծ մասը կլուծվի, քանի որ փաստացի կունենան նոր պայմաններ, նոր գույք, նոր մարզումային դահլիճներ։ Ենթակառուցվածքների ու շենքային պայմանների մասով Գյումրին բնավ առաջին տեղում չէ։ Կան մարզադպրոցներ, որտեղ բացակայում են մարզումային ամենատարրական պայմանները։ Փոխնախարարը վստահեցրեց, որ նմանատիպ այցերը կլինեն շարունակական, իսկ ամենահրատապ հարցերին կփորձեն արագ արձագանքել ու լուծումներ տալ։ Հապետ Հարությունյան, Խանովանիսյան, այսօր